Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է հունվարի 10-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և արևային, և լուսնային, և ասցինդիենտ նշանով։ Խոյեր։ Այսօր տղամարդկանց դրական օր է սպասվում, որը ուրախություն կբերի ձեզ համար բարդ առաջադրանքների ավարտից հետո։ Եզրակացություններ արեք, վերլուծեք ձեր սխալները, և դա ապագայում այլևս խնդիրներ չի ստեղծի։ Կանայք ստրեսային իրավիճակում կլինեն, ցանկացած մեկնաբանություն, հատկապես արտաքին տեսքի մասին, կարող է հանգեցնել հիստերիայի։ Մի տրվեք բարկությանը, այլապես կարող է կորցնել ձեր ընկերներին։ Տղամարդկանց համար մասնագիտական առումով այսօր բոլոր հնարավորությունները կան նվաճելու այն բարձունքները, որոնց մասին խոյերը միայն երազել են։ Դա անելու համար դուք պետք է նախաձեռնությունը վերցնեք ձեր ձեռքերում և ցույց տաք այն ամենը, ինչ կարող եք անել։ Ձեր հնարամրտությունն ու աշխատասիրությունը կօգնեն ձեզ հասնել գերազանց արդյունքների։ Ձեր վերադասը նկատի կառնի դա, և առաջին իսկ հնարավորության դեպքում դուք կստանաք պաշտոնի բարձրացում։ Կանանց համար այսօր խոյերի համար շատ նշանակալի օր է, այն կարող է շատ բան փոխել և հույս տալ ապագայի համար։ Խուսափեք ռիսկերից և ոչ մի արկածախնդրության մի դիմեք։ Փորձեք պլանավորել ձեր բյուջեն և գումար չվատնել մարուքների վրա։ Անձնական կյանք։ Սերը գլխի վայր կծածկի խոյերին։ Դուք կունենաք շատ ուժեղ զգացողություն։ Ամենայն հավանականությամբ սա այն մարդն է, ում հետ ունեք հին ծանոթ, կողքին ապրող կամ նաև գործընկեր։ Դուք երջանիկ կլինեք, նույնիսկ ֆիզիկական փոփոխությունները տեսանելի կլինեն ձեր մեջ։ Դուք էլ ավելի կգեղեցկացնեք այն, և ձեր կյանքը իմաստ կստանա։ Գլխավորն այն է, որ այս զգացումը փոխադարձ կլինի։ Ֆինանսներ։ Այժմ խոյն ունի բոլոր հնարավորությունները ստանալու այն շահույթը, որը դուք չեք սպասում։ Անմիջապես վճռական գործողությունների դիմեք։ Շատ աշխատանք կպահանջվի, բայց արդյունքը գերազանց կլինի։ Վերջապես կհասնեք ֆինանսական անկախությանը, որի մասին վաղուց երազել եք։ Ժամանակն է սկսել պլանավորել խոշոր գնումներ։ Ձեր այսօրվա գույնն է մուգ կապույտը, իսկ ժամը 14-ից մինչև 16:00։ Ցուլեր։ Այսօր տղամարդիկ իրենց թեթև տրամադրության օգնությամբ կկարողանան հարթել գործընկերների հետ ցանկացած դժվարություն և թյուրիմացություն։ Այսօր կանանց համար կարևոր է չգերագնահատել իրենց ուժերը, այլապես շատ ժամանակ կկորցնեք։ Եթե ցուլի առջև ծառացած խնդիրն անհնար է, դիմեք ընկերներին ու ընտանիքի անդամների օգնության համար։ Նրանք հաճույքով կօգնեն ձեզ։ տղամարդկանց համար այսօր փորձեք խոստումներ չտալ, եթե չկատարեք այն, կարող եք կորցնել լավ հարաբերությունները տվյալ մարդու հետ։ Դա վերաբերվում է նաև ցուլին, աշխատանքին։ Չպետք է խորհուրդներ տալ այն ոլորտում, որտեղ դուք ոչ կոմպետենտ եք, հատկապես եթե դա չի պահանջվում։ Այս կերպ դուք կարող եք փչացնել ձեր հեղինակությունը։ Կանանց համար աշխատեք հավատարի մնալ առողջ ապրելակերպին։ Մրսելու վտանգը մեծ է, աշխատեք տակ պահել ձեր ոտքերը և ամրացնել իմունային համակարգը։ Վերանայեք ձեր սննդակարգը, շատ խնդիրներ օրգանիզմում առաջանում են խորտիկների հետևանքով։ Փորձեք սահմանափակել ալյուրը և քաղցրավենիքը։ Եվ ընդամենը մի քանի օրից դուք կզգաք ուժի աննախադեպ աճ։ Անձնական կյանք։ Սիրելիի հետ հարաբերություններում ցուլը պետք է սովորի լսել և լռել։ Որոշ բաներ ձեզ համար բացահայտում կլինեն։ Հնարավորինը շատ ժամանակ անցկացրեք ձեր սիրելիի հետ։ Միասին հանգստի մեկնելը, որտեղ դուք միայնակ կլինեք, ձեզ մեծապես կմիավորի և անմոռանալի պահեր կպարգևի։ Վերջապես կհասկանաք, որ իրական հարաբերություններում պետք է ոչ միայն ստանալ, այլև նաև տալ։ Ֆինանսներ. Այսօր ցուլերին շատ ստրեսային օր է սպասվում։ Դա կապված կլինի գումարի սխության հետ։ Վաստակելու կամ պարտք վերցնելու փորձերն ապարդյուն կլինեն։ Ձեր կողքին միշտ կլինեն անհատներ, ովքեր բացարձակապես գաղափար չունեն էթիկայի և բարոյականության մասին, ինչը ձեզ իսկապես կբարկացնի։ Ձեր կարևոր ժամն է 13-ից մինչև 15:30 րոպեն, իսկ գույնը գինու կարմիրը։ Եկվորյակներ, խնայեք ձեր ժամանակը, սովորություն ձեռք բերեք պլանավորել ձեր օրը, քանի որ մոտ ապագայում մեծ աշխատանք է սպասվում։ Մի մոռացեք, որ հետաձգելով աշխատանքը դուք ձեզ չեք ազատում դա անելուց։
Գումարը մի ծախսեք անմտածված։ Դա կվնասի ձեր բյուջեին։ Ժամանակ հատկացրեք ձեր ծնողներին այցելելու համար։ Նրանք իսկապես ուշադրության եւ աջակցության կարիք ունեն։ Տղամարդկանց համար այսօր շատ վտանգավոր օր է երկորյակների համար։ Մի մոռացեք անցյալի սխալները։ Գայթակղություններն այժմ ամենուր են, բայց դուք չպետք է հետևեք դրանց։ Ալկոհոլն այժմ կարող է աղետալի ազդեցություն ունենալ ձեզ վրա, հատկապես բարոյական առումով։ Մի առաջնորդվեք ձեր թույլ կողմերով, քանի որ վտանգված շատ հարցեր կան։ Սուզվեք ձեր աշխատանքի մեջ և ցույց տվեք ձեր առավելագույն հնարավորությունները։ Կանանց համար այսօր երկորյակները շատ ժամանակ կանցկացնեն մեքենա վարելու համար։ Եղեք չափազանց զգույշ և հետևեք ճանապարհին։ Նոր ծանոթությունները, որոնք այսօր բավական կլինեն, օգուտներ կբերեն ոչ միայն հիմա, այլև ապագայում։ Երեկոյան փորձեք լավ հանգստանալ մեծ աղմակոտ շրջապատում, իսկ առօրյա խնդիրների լուծումն առայժմ պետք է հետաձգեք։ Անձնական կյանք։ Երկորյակների համար այսօր հիանալի օր է երեխա ունենալու և ամուսնության առաջարկ անելու համար։ Ամուսնությունները երկարատև կլինեն։ Անձնական կյանքում ամեն ինչ լավ է։ Տիրում է փոխմբռնումն ու սերը։ Մի վախեցեք կիսվել ձեր ամենաներքին անհանգստություններով։ Միասին կարող եք հաղթահարել ցանկացած խնդիր։ Երեկոյան հնարավոր է հանդիպեք հին ընկերների հետ։ Ֆինանսներ։ Այսօր երկորյակները բոլոր հնարավորությունները կունենան բարձրացնելու իրենց աշխատավարձը։ Աշխատանքը, որը ձեզ սովորեցրել են, կարող է ցույց տալ այն ամենը, ինչի եք ընդունակ և ինչպես եք վարվելու դժվարին իրավիճակներում։ Աշխատասիրություն դրսևորեք, փորձեք տալ 100%-ը։ Արժե դա, քանի որ ձեր ֆինանսական բարեկեցությունը վտանգված է։ Բայց մի թողեք այս հնարավորությունը, դուք անպայման հաջողության կհասնեք։ Ձեր կարևոր ժամն է 19-ից մինչև 20:00, իսկ գույնը նարնջագույնը։ Խեցգետիններ, այսօր տղամարդկանց համար աշխատանքն ու բիզնեսն առաջին տեղում կլինեն։ Խեցգետիններին սպասվում են գործողումներ, որոնք կարող են հանգեցնել ապագա գործընկերոջ հետ հանդիպման, փաստաթղթերի ստորագրման և բանակցություններ վարելու հնարավորության։ Այն ամենը, ինչ նախատեսված եմ, հաջողությամբ կիրականացվի։ Կանայք ցանկություն կունենան փոխել իրենց ոճը կամ պարզապես թարմացնել զգեստապահարանը։ Տղամարդկանց համար լավատեսորեն նայեք առաջ, դուք լի եք նոր ցանկություններով ու ծրագրերով, բայց պետք չէ նախապես կիսվել դրանցով, ամեն ինչ իր ժամանակն ունի։ Պատահական ծանոթներից ոչ մի լավ բան պետք չէ սպասել։ Ինչքան էլ արժանապատիվ պահեն ձեր նոր ընկերները, դուք չպետք է վստահեք նրանց, զգոն եղեք։ Կանանց համար, խեցգետինների համար շատ անբարենպաստ օր է, գրեթե բոլոր առուններով, ուշադիր հետևեք, թե ինչ եք ուտում։ Անորակ արտադրանքը կարող է հանգեցնել սննդային թունավորման։ Եթե դուք դեղեր եք ընդունում, խստորեն պահպանեք դեղաչափը, հնարավոր են ալերգիկ ռեակցիաներ։ Ալկոհոլն այսօր խստիվ հակացուցված է և ոչ մի իմպուլսիվ որոշում։ Անձնական կյանք։ Այսօր խեցգետինների անձնական կյանքը կարող է կտրուկ փոխվել և դեռ պարզ չէ, թե որ ուղղությամբ՝ դեպի լավը, թե դեպի վատը։ Մի փոքր ֆլիրտ աշխատավայրում դարձել է գործընկերների խոսակցության առարկան։ Արդյունքում կլինեն դատողություններն ու ղեկավարությունից դժգոհությունը։ Փորձեք չնկատել դա, եթե և չընկալել դրանց։ Որքան քիչ արձագանքեք, այնքան ավելի արագ մարդիկ կհոգնեն խլուրդից սարքելուց։ Ֆինանսներ։ Դուք ինքներդ վաղուց եք նկատել, որ լավ հարաբերություններ ունեք ղեկավարության հետ։ Փորձեք ցույց տալ ձեր բոլոր տաղանդները և ցույց տալ բարձր արդյունավետություն։ Ձեզ մոտ ապագայում գայթակղիչ առաջարկ է սպասվում։ Մի ցույց տվեք ձեր կասկածները, անմիջապես համաձայնեք։ Ձեր մասնագիտական գործունեության նոր փուլը կբերի ձեզ ոչ միայն բարոյական բավարարվածություն, այլև զգալիորեն կհամալրի ձեր բյուջեն։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 19:00, իսկ գույնը կապույտը։ Առուծներ, առուծը հիանալի օր կունենա, ներդաշնակություն կլինի ընտանեկան հարաբերություններում։ Երեխաները կբերեն շատ ուրախ պահեր, ջերմ շփում ընտանիքի հետ և ձեր հոգին կլսնեն երջանկության զգացումով։ Այսօր լավ է լուծել այն հարցերը, որոնք սովորաբար թողել էիք, դրանց իրականացման բարդության պատճառով։ Դուք կկարողանաք հաջողությամբ ավարտել դրանք, հասնելով գերազանց արդյունքների։ Այսօր լսեք ձեր ինտուիցիային, դուք հիմա կարիք չունեք այլ մարդկանց խորհուրդների։ Տղամարդկանց համար անկանխատեսելի իրադարձությունները, որոնք լիովին դուրս են առյուծի վերահսկողությունից, ձեր օրը ստրեսային կդարձնեն։
Այնուհանդերձ ամեն դեպքում պետք չէ կոնֆլիկտի մեջ մտնել։ Առանց շտապելու, ամեն ինչ մինչև մանրուքը ստուգելով, առանց ռիսկի դիմելու, շարունակեք հաստատակամորեն շարժվել դեպի ձեր նպատակը։ Այս կերպ դուք կարող եք իրավիճակը շրջել ձեր օգտին։ Կանանց համար։ Այսօր շատ բարենպաստ օր է ստեղծագործ մարդկանց համար։ Եթե դուք այդպիսին չեք, ապա հեշտ չի լինի լուծել հրատապ խնդիրները, քանի որ դրանք պահանջում են ոչ ստանդարտ մոտեցում։ Առուսները պետք է զգուշանան իրենց նկատմամբ մեծ ուշադրությունից։ Շուրջը շատ դատարկ խոսակցություններ և բամբասանքներ կան։ Մի տրվեք սադրանքներին։ Ձեր լռությամբ և անտարբերությամբ դուք կխառնեք չարագործների բոլոր ծրագրերը։ Անձնական կյանք։ Ձեզ ինչ-որ տեղ ճանապարհին հետաքրքիր ծանոթություն է սպասվում։ Շատ արագ ամեն ինչ կվերածվի համակրանքի։ Ձեր սիրավեպը շատ սրընթաց կլինի, բայց երբ կրքերը թուլանան, ընդհանուր թեմաների բացակայության պատճառով դուք նույնիսկ չեք կարողանա նորմալ խոսել միմյանց հետ։ Դա երբեք որևէ լուրջ բանի չի հանգեցնի, և որքան շուտ բաժանվեք, այնքան լավ, առանց փոխադարձ մեղադրանքների և վիրավորանքների։ Ֆինանսներ. Այսօր նախատեսված ժամկետները մի խախտեք, որպեսզի չխախտվեն պայմանավորվածությունները, հակառակ դեպքում կտուժի ձեր բիզնեսի ֆինանսական կողմը։ Ողջ օրվա ընթացքում ձեր նյութական բարեկեցությունը կապված կլինի ձեր արձագանքի արագության և կայծակնային որոշումների հետ։ Երեկոյան լավ հանգստացեք ուժերը համալրելու համար։ Ձեր կարևոր ժամն է առավոտյան 9-ից մինչև 10:00, իսկ գույնը կարմիրը։ Կույսեր. Տղամարդիկ այսօր շատ բան կկարողանան անել։ Կույսերի համառությունն ու նախանձելի կատարումը շատերի մոտ հիացմունքի առաջացնում, իսկ ոմանց մոտ նույնիսկ նախանձ։ Թույլ մի տվեք, որ դա ձեզ անհանգստացնի։ Ձեր աշխատանքում հաջողություն է սպասվում, և դուք կկարողանաք հաղթահարել ցանկացած դժվարություն։ Կանայք չպետք է չարաշահեն սիրելիների համբերությունը։ Տղամարդկանց համար։ Կույսերի սովորությունները, ավելի ճիշտ դրանք փոխելու դժկամությունը, այսօր կարող են հանգեցնել բացասական հետևանքների։ Արժե հրաժարվել կոլեկտիվ աշխատանքին մասնակցելուց, քանի որ դուք ի վիճակի չեք այլ մարդկանց որոշումներն ընդունել։ Ամեն ինչի համար ձեր սեփական տեսլականն ունեք, պարզապես անհնար է ձեզ գոհացնել։ Ցույց տվեք ճկունություն և հարգանք ուրիշների աշխատանքի նկատմամբ, և կտեսնեք, թե որքան ավելի հեշտ և արդյունավետ կլինի ձեր բիզնեսը։ Կանանց համար։ Կույսերի համար ամենահրատապ և գլխավոր մտահոգությունը կլինի իրենց տան վերանորոգումն ու կահավորումը։ Արդյունքի ակնկալիքը ձեզ տրամադրություն, կենսուրախություն և էներգիա կհաղորդի։ Երեկոյան պետք է սրտան զվարճանալ, ծիծաղել, պարել և նոր ծանոթություններ հաստատել։ Դուրս հանեք ձեր զգացմունքները, էմոցիաները։ Անախորժությունների շարանը չափազանց երկար տևեց, որը ձեզանից մեծ էներգիա խլեց։ Հիմա կթեթևանաք։ Անձնական կյանք։ Կույսերին անձնական կյանքում լուրջ փոփոխություններ են սպասվում, և ոչ բոլորը կլինեն դրական։ Սեփական գործերի մասին չխոսելու ձեր սովորությունը ստիպում է ձեր երկրորդ կեսին ամեն ինչ ինքնուրույն պարզել։ Այստեղից են գալիս բոլոր բողոքներն ու անվստահությունը։ Սկսեք խոսել միմյանց հետ։ Ասացեք իրենց, թե ինչ է կատարվում ձեզ հետ։ Կիսվեք ձեր փորձով։ Ով գիտե, միգուցե միասին լուծում կգտնեք։ Ֆինանսներ. Օրը հիանալի հնարավորություն է տալիս ինքներդ ձեզ համար նոր բան սովորելու համար։ Հավանական է, որ զգալի գումար կծախսեք ավելորդ բաների վրա, բայց թույլ մի տվեք, որ դա ձեզ անհանգստացնի։ Ձեր ֆինանսական հնարավորությունները թույլ են տալիս դա անել։ Կարող եք նաև խոշոր գնումներ պլանավորել։ Ձեր կարևոր ժամն է 15:00-ից մինչև 16:00, իսկ գույնը կապույտը։ Կշերտներ. Տղամարդիկ պետք է լինեն ավելի ճկուն և ըմբռնող, կարիք չկա ճնշում գործադրել գործընկերների վրա։ Սա կարող է կշերտներին տանել անվերջ վեճերի և վնասել ընդհանուր գործին։ Կանայք չեն կարողանա իրականացնել իրենց ծրագրերը որոշ իրադարձությունների պատճառով, որոնք կարող են տեղի ունենալ։ Եվ առանձին տղամարդկանց համար։ Օգտագործեք այս շրջանը ձեր համարձակ ծրագրերն ու գաղափարները կյանքի կոչելու համար։ Դա բարենպաստ ազդեցություն կունենա կշերտների մասնագիտական գործունեության վրա։ Փորձեք օգտվել բոլոր հնարավորություններից, որոնք ճակատագիրը տալիս է ձեզ։ Երեկոն արժե անցկացնել սիրելիների կամ ընտանիքի կամ ընկերների հետ։ Կազմակերպեք խնջույք սրճարանում կամ զբոսանք։ Ձեզ սպասվում է երջանկություն և ուրախություն։ Կանանց համար։
Այսօր ձեր ոչ մի քայլ անարդյունք չի մնա։ Ձեր նախաձեռնության և մղման շնորհիվ կարելի է հասնել բարձր արդյունքների։ Կեսուրին կարող եք ընտրության առջև կանգնել։ Ժամանակ տրամադրեք և մտածեք իրադարձությունների զարգացման բոլոր տարբերակների մասին։ Անձնական կյանքում կարող են լինել փոքրիկ թուլիմացություններ ու դժգոհություններ։ Աշխատեք գոնե մի փոքր զիջել։ Անձնական կյանք։ Այսօր քշերքները կարող են հայտնվել գրքերի այնպիսի ցիկլի մեջ, որ կսիրահարվեն։ Մի խախտեք թույլատրելի սահմանները։ Մտածեք հետևանքների մասին։ Եթե դուք սիրահարվեք սխալ մարդու, կարող եք կորցնել ձեր հեղինակությունը և փչացնել ձեր հարաբերությունները ընկերների հետ։ Գիրքը կվերանա և դուք մենակ կմնաք ձեր խնդիրների հետ, այնպես որ հիմա ձեզ մի ենթարկեք այդ ռիսկին։ Ֆինանսներ. Այժմ կշերկների մոտ շատ բարենպաստ շրջան է, որը ձեզ կբերի երկար սպասված փոփոխություններ։ Դա կարող է լինել մասնագիտական գործունեության փոփոխություն, աշխատավարձի բարձրացում կամ կարիերայի աճ։ Ձեր նյութական բարեկեցությունը վերջապես կկայունանա, և դուք կարող եք ձեզ թույլ տալ այն, ինչի մասին վաղուց էիք երազում։ Ձեր կարևոր ժամն է 14-ից մինչև 15:00, իսկ գույնը շագանակագույնը։ Կարիճներ. Տղամարդիկ հիանալի օր կանցկացնեն։ Այսօր նրանք շատ քաջ և արատաձեռն կլինեն, կկարողանան գլուխ հանել ցանկացած ձեռնարկումից։ Կեսօրին կարիճներին անսպասելի հանդիպում է սպասվում հին ընկերների հետ։ Այսօր կանայք պետք է զգուշանան նոր ծանոթություններից, քանի որ այսօր ձեզ շատ հեշտ է խաբել։ Եվ առանձին տղամարդկանց համար։ Ստեղծագործական մոտեցում կցուցաբերեք աշխատանքին։ Ռիսկի դիմեք, այս շրջանը կարիճներից վճռական գործողություններ է պահանջում։ Այնպես որ դուք հաջողությամբ կհաղթահարեք բոլոր խոչընդոտները ձեր նպատակին հասնելու ճանապարհին։ Օրվա երկրորդ կեսն անցկացրեք ձեր գործողությունների և հետագա քայլերի վերլուծության վրա։ Դուք կունենաք արդյունք, և դրա հետ մեկտեղ կհասկանաք, թե ինչ մարտավարություն ընտրել լավագույն արդյունքի համար։ Կանանց համար։ Հենց առավոտից կարիճները նյարդային կլինեն, ինչը կարող է սխալ որոշումների հանգեցնել։ Ձեր շուրջը չպետք է տեսնեք միայն չարագործների։ Դիմեք ձեր գործընկերներին, նրանք ձեզ կտրամադրեն հնարավոր բոլոր օգնությունները։ Բացասական հույզերն ու նյարդային լարվածությունը կստիպեն ձեզ լիովին ծանրաբեռնված զգալ։ Ընկերները, ովքեր անսպասելիորեն կայցելեն ձեզ, կարող են փրկել իրավիճակը։ Անձնական կյանք, հիանալի օր է սպասվում, գործերը հաջողությամբ կավարտվեն, իսկ անսպասելի գործուղումը կարող է շատ հետաքրքիր ծանոթություններ բերել կարիճներին։ Ձեր կրքերի ու սիրավեպի այնպիսի փոթորիկ է սպասվում, որ այլևս չեք ցանկանա հեռանալ։ Ձեզ ոչինչ չի խանգարում միասին լինել, ձեր շփոթվածությունը ցույց մի տվեք զուգընկերոջը։ Դա կարող է վախեցնել նրան, որն էլ կավարտվի առաջին կոնֆլիկտով։ Ֆինանսներ. Կարիճների ֆինանսական գործերը վերջապես վեր կբարձրանան, սա շատ հաջող շրջան է։ Աշխատեք լինել լավ մարզավիճակում, միշտ ձեր մատը պահեք զարկերակի վրա և մի անտեսեք ձեզ համար կարևոր մարդկանց խորհուրդները։ Այն ամենը, ինչ այսօր կատարվում է ձեզ հետ, արժանի վարձատրություն է ձեր ամենօրյա աշխատանքի և ջանքերի համար։ Օգտագործեք այս իրավիճակից առավելագույնը։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 18:00, իսկ գույնը շագանակագույնը։ Աղեղնավորներ. Աղեղնավորներին շատ հագեցած օր է սպասվում։ Տղամարդիկ պետք է վերանշեն պլանավորված հանդիպումները և օրվա ընթացքում գայթակղությանը ենթարկվելու հնարավորություն կա։ Երեկոն արժե անցկացնել բնության գրկում ընկերների հետ։ Կանայք այսօր կզբաղվեն ուրիշների խնդիրներով։ Նրանց օգնության կարիքը կունենան բոլորը՝ երեխաները, ծնողները կամ նաև գործընկերները։ Օրը կավարտվի խմբակային մեծ ակտիվությամբ։ Եվ առանձին տղամարդկանց համար, աղեղնավորները դժվարությունների կհանդիպեն մասնագիտական առումով։ Իրավիճակը կսրվի նաև թուրիմատությունների և հարազատների հետ բարդ հարաբերությունների պատճառով։ Եղեք զսպված, թեժ պահին կամ բարկության մեջ ասված խոսքերը վիրավորում և երբեմն նեղացնում են ուրիշներին, հատկապես սիրելիներին։ Եթե դուք զայրացած եք, փորձեք մենակ մնալ։ Կանանց համար, աշխատեք այսօր ոչ ոքի թույլ չտալ մտնել ձեր գործեր։ Ինքներդ կատարեք հանձնարարված խնդիրները։ Դուք ունեք բավարար գիտելիքներ և փորձ։ Չարագործները կարող են միտումնավոր ուղղորդել ձեզ սխալ ուղղությամբ։ Նրանք պարզապես ցանկանում են նվաստացնել ձեզ ձեր ղեկավարության աչքում։ Անձնական հարաբերություններում աղեղնավորը կարող է զգացմունքային
փոքրիկ պորտկում ունենալ։ Եթե դուք չարձագանք եք դրան, այն շատ արագ կանցնի։ Անձնական կյանք։ Աղեղնավորների անձնական կյանքում սպասվում է մի պահ, երբ ոչ մի փաստարկ ու պատճառ չի կարող փրկել նրանց անհավատարմության մեղադրանքներից։ Եթե այս հարաբերությունները ձեզ համար կարևոր են, աշխատեք բաց խոսել։ Ավելի հաճախ ժամանակ անցկացրեք միասին, գուցե նույնիսկ միասին ինչ-որ տեղ գնաք։ Ուշադիր եղեք ձեր սիրելիների հանդեպ։ Հաճախոսություններ արեք և շատ արագ մեղադրանքներ եք կվերանան։ Ֆինանսներ։ Այսօր առավոտյան դուք կարթնանաք որպես բոլորովին նոր մարդ։ Դժվարությունները, որոնք ձեզ երկար ժամանակ հետ են պահել, դրանք արդեն անցյալում են։ Ձեր հոգում խաղաղություն ու հավասարակշռություն կլինի։ Մեծ շահույթներ կստանան այն աղեղնավորները, ովքեր զբաղվում են առևտրով։ Պարզապես ոչ մի դեպքում հույս մի դրեք ընկերների և նրանց ֆինանսական աջակցության վրա։ Նրանից լավ բան չի ստացվի։ Կողքից փնտրեք բիզնես գործընկերներ։ Ձեր այսօրվա կարևոր ժամը 13-ից մինչև 14:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Այդ եղջյուններ։ Տղամարդիկ ունեն բոլոր հնարավորությունները բարելավելու իրենց դիրքերը հասարակության մեջ, դրսևորելով պատասխանատվություն և փառասիրություն։ Այդ եղջյունները չպետք է ժամանակ վատնեն դատարկ խոսակցությունների վրա, չմասնակցեն թիմի ներսում կատարվող ինտրիգներին։ Կանայք ընդհակառակը, կբախվեն գործընկերների թյուրիմացությունների և կողմնակի հայացքների հետ։ Դուք չպետք է պարտադրեք ձեր օգնությունն այնտեղ, որտեղ ձեզ չեն խնդրել։ Եվ առանձին տղամարդկանց համար։ Դուք հեշտությամբ կարող եք լուծել ընտանիքում ծագած բարդ, վիճելի հարցերը, լինեն դա անշարժ գույք գնելու, մեքենայի, ժառանգություն ստանալու կամ նաև այլ հարցեր։ Այս աղջիկները չպետք է դիմեն արտաքին օգնության, հնարավոր է խաբեություն կամ փաստերի միտումնավոր թաքցնում։ Եղեք զգոն և աշխատեք չընկնել խաբեբաների ձեռքը։ Կանանց համար։ Այդ եղջյուրի օրը լցված կլինի քաոսով և խելահեղ որոշումներով։ Նարցիզիզմի դիրքն այսօր ձեզ համար կործանարար կլինի։ Ընդհանուր բիզնեսով զբաղվելիս պետք չէ միայնակ որոշումներ կայացնել։ Միասին քննարկեք գործողությունների հաջորդականությունը և ընդհանուր հայտարարի կգաք։ Անձնական կյանքում կարող են խնդիրներ առաջանալ ձեր անընդհատ փոփոխվող կարծիքների պատճառով։ Անձնական կյանք։ Ձեր զուգընկերն իրեն միայնակ և անապահով է զգում։ Աշխատանքը խլում է ձեր ժամանակի մեծ մասը, դրա համար դուք դադարեցիք միասին ժամանակ անցկացնել։ Եթե ժամանակ չեք գտնում միասին անցկացնելու համար, հարաբերությունները շուտով կավարտվեն։ Շրջապատեք ձեր սիրելիին ուշադրությամբ և հոգատարությամբ։ Հասկացեք, որ դուք իսկապես կարիք ունեք նրանց աջակցության։ Ֆինանսներ։ Ֆինանսական դժվարությունները աջակցությունների գլխավոր խնդիրն են։ Նույնիսկ չի օգնի, որ այսօր ձեզ կարող են բոնուս կամ աշխատավարձի բարձրացում տալ։ Սպասվում է բարդ շրջան, պետք է ակտիվացնեք ձեր բոլոր հմտությունները, հենվեք բարձր արտադրողականության վրա և վերջում կկարողանաք հաղթահարել բոլոր անախորժությունները։ Հավանական է, որ ձեզ կօգնեն ձեր ընկերները։ Կարևոր հանդիպումը նշանակեք ժամը 13-ից մինչև 14:00, իսկ գույնը այսօրվա բաց կապույտն է։ Ջրհոսներ, տղամարդիկ այսօր չպետք է իրենց վրա չափից դուրս պատասխանատվություն վերցնեն։ Հարցերը լուծելիս չպետք է դիմեք ռիսկային գործողությունների։ Կանայք պետք է ավելի ուշադիր նայեն իրեն շրջապատին։ Ձեր չարագործներից ոմանք անընդհատ դավադրություն են կազմակերպում ձեր դեմ։ Ձեր անձնական հարցերը քննարկման մի դրեք բամբասանքներից խուսափելու համար։ Եվ շատ ժամանակ մի վատնեք դատարկ խոսակցությունների վրա։ Եվ առանձին տղամարդկանց համար։ Այսօր ջրհոսներին շքեղ հանգիստ է սպասվում ընկերների հետ, որպեսզի ոչինչ չխանգարի ձեզ լիարժեք վայելել հաճելի ինտերակցիոնը, աշխատեք վերանայել ձեր ծրագրերը, ռացիոնալ պլանավորել ձեր օրը, որպեսզի բոլոր հարցերը ժամանակին լուծվեն։ Ոչ մի բացասական իրադարձություն չի կարող փչացնել ձեր տրամադրությունը, վայելեք պահը, պարզապես այն ձեզ պետք է։ Կանանց համար, ջրհոսի կյանքում ինչ-որ նոր բան է սպասվում, ճակատագրի ինչ-որ շրջադարձ։ Սա կարող է լինել ճանապարհորդություն, նոր հարաբերություններ կամ հիանալի շահութաբեր նախագիծ։ Թույլ տվեք, որ ոչինչ ձեզ անհանգստացնի, բախտը ձեր կողքին է։ Ուրախությամբ ընդունակ բոլոր փոփոխությունները և վայելեք դրանք։ Մոտ ապագայում ձեզ ոչինչ այնքան հաճելի չի լինի, որքան այսօր տեղի ունեցող փոփոխությունները։ Անձնական կյանք։ Ջրհոսները շատ անպատշաճ
օր կունենան սիրելի հետ գործերը կարգավորելու համար։ Երկուսը դել պատրաստ չեք փոխզիջումների։ Խոսակցությունը կարող է հաջորդել վիճաբանությունը։ Աշխատեք ձեր դյուրագրգռությունը չփոխանցել ուրիշներին։ Զերծ մնացեք մեկնաբանություններից։ Փրկություն փնտրեք ընկերներից, որոնց համար նույնիսկ կարիք չկա խնդրելու։ Նրանք իրենք կգան օգնության։ Ֆինանսներ. Դուք լավ վիճակում եք, ձեր աշխատանքը գնահատվում է և լավ բոնուսը երաշխավորված է։ Մեկ այլ հաջողությամբ ավարտված գործ կօգնի ձեզ բարձրանալ կարիերայի սանդուղքով և նոր արժանի դիրք գրավել։ Դու կարողանաք հանգիստ աշխատել, այլևս չանհանգստանալով ֆինանսական ոլորտի մասին։ Ձեր կարևոր ժամն է 18:30-ից մինչև 19:30 րոպեն, իսկ գույնը բաց կապույտն է։ Ձկներ. Տարեցները պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Ձկները կարող են զգալ հիվանդության սրացում, որի վրա այն ժամանակ ուշադրություն չէիք դարձրել։ Ընդհանուր առմամբ օրը հանգիստ կլինի, թեպետ ձեզ նորություններ են սպասվում, որոնք կարող են շտկումներ մտցնել ձեր ծրագրերում։ Տղամարդկանց համար այսօր օգտակար կլինի վերլուծել անցած շրջանը և ուղումներ կատարել ձեր գործերում, որոնք ձեզ ավելի տեղին են թվում։ Սա կօգնի ձկներին բարելավել աշխատանքի որակը և նվազեցնել կորցրած ժամանակը։ Մի անտեսեք մանրուկները, երբեմն դրանք հենց այնտեղ են, որտեղ գտնվում է խնդրի ողջ էությունը։ Շատ կարևոր ժամանակ է նաև անձնական հարաբերությունների համար, ձեզ հաջողի փոփոխություններ են սպասվում։ Կանանց համար այսօր կանանց համար շատ հաջող օր է, դուք կարող եք ձեզ թույլ տալ գնումներ կատարել։ Մի մոռացեք ձեր սիրելիներին, գնեք նրանց համար նաև նոր հագուստ։ Այսօր շատ հետաքրքիր մարդկանց կհանդիպեք, բաց եղեք շփման համար, ինչը օգտակար կլինի թե հիմա, թե ապագայում, և ոչինչ չի կարող փչացնել ձեր տրամադրությունը։ Անձնական կյանք. Այսօր հիանալի օր է ձկների համար, ձեր ծրագրերն իրականացնելու համար։ Հակառակ սեռի հետ հարաբերությունները շատ հաջող կլինեն։ Ձեր կյանքի ներուժը, հմայքը և սեքսուալությունը կօգնեն ձեզ լինել ցանկացած ընկերության կյանքը և կենտրոնում։ Ֆինանսներ. Պատահական ծանոթություններին զգուշությամբ վերաբերվեք։ Չպետք է հետևեք նրանց օրինակին, ովքեր խոստանում են ձեզ գայթակղիչ առաջարկներ, որոնք կարող են ձեզ հարստացնել կարճ ժամանակահատվածում։ Խաբեբաների հետ բախվելու բոլոր հնարավորությունները կան, որոնց կարող եք գումար տալ, որից հետո որևէ բան ապացուցնել անհնար կլինի։ Դուք այսօր կարևոր ժամ և գույն չունեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։